Բարև ձեզ։ 100 տարի առաջվա Հայաստանի Հանրապետությունը պարլամենտական ժողովրդավարական պետություն էր, որը հիմնադրումից հետո մեծ ջանքերի գնով կարճ ժամանակում ստեղծեց պետական իշխանության մարմիններ, պետական խորհրդանիշներ, փորձեց երկիրը դուրս բերել քաոսի և անիշխանության վիճակից, լուծել սովի ու գաղթականության խնդիրները, ստեղծել ֆինանսական ու տնտեսական կառույցներ, կրթամշակութային օջախներ։ Հայաստանի առաջին հանրապետության ղեկավարները մեծ ճիք էին գործադրում արտասահմանում ապրող և աշխատող հայ գործարարներին ու մտավորականներին դեպի Հայաստան ձգելու համար։ Ինչ հաջողվեց ստեղծել ժամանակի իշխանությանը հանրապետության գոյության 2.5 տարվա ընթացքում։ Տարբերակ հաղորդաշարի տաղավարում շարունակում ենք քննարկումները նվիրված Հայաստանի առաջին հանրապետության 100-ամյակին։ Իմ հյուրերն են պատմաբաններ Հովիկ Գրիգորյանը և Ավագ Հարությունյանը։ Բարև ձեզ։ Ամերիկյան կոմիսար Հասկելը այսպիսի արտահայտություններ արել, որ այդ կառավարությունը բաղկացած է նախկին դասատուներից ու կուսակցության աջակցությունը վայելող ամեն տեսակի մարդկանցից, որոնք քաղաքականապես ոչ հասուն են և ոչ էլ հեռատես։ Ինչու էր այդքան անմխիթար առաջին հանրապետության կադրային վիճակը, կամ եթե կարելի այդպես անվանել, կադրային քաղաքականությունը։ Այդպես ասած, այդ գնահատականը եղել է և միշտ Հայաստանի առաջին հանրապետության կառավարությունը վարժապետների կառավարություն են անվանել։ Բնականաբար դրանում որոշ բաժին կար ճշմարտության, եթե նկատի ենք ունենում, թե այդ հանրապետության կառավարության որոշ անդամներ իրենց կենսագրության մեջ իսկապես նաև ունեն ուսուցչական աշխատանքի որոշակի փորձ։ Բայց կարծում եմ մի քիչ ավելի կոշտ է ասված դա, որովհետև Հայաստանի հանրապետության կառավարությունները, որովհետև մի կառավարության մասին մենք չպիտի խոսենք, հանրապետության գոյության 2.5 տարիների ընթացքում գոնե մենք 4 կառավարությունների հետ առնվազն գործ ունենք։ Եվ այդ 4 կառավարությունների միանշանակ բնութագրել որպես վարժապետներից կամ ուսուցիչներից կազմված կառավարություն չի կարելի իհարկե։ Այնտեղ կային մարդիկ, որոնք անցել էին քաղաքական պայքարի բավականին մեծ փորձ, ուսակցական աշխատանքի մեծ փորձ, ցարիզմի դեմ պայքարի մեծ փորձ, ինչու՞ չէ, առաջին աշխարհամարտի տարիներին կամավորական շարժում կազմակերպելու կամ գաղթականության այսպես օժանդակելու համար ստեղծված կառույցներ ղեկավարելու փորձ։ Մարդիկ կային, որ մասնագիտությամբ բնականաբար մանկավարժներ չէին և շատ դժվար էր նրանց ուսուցիչներ անվանել։ Ասենք վերցնենք Ալեքսանդր Խատիսյանին։ Կարծեմ միայն Խատիսյանի մասին էին ասում, որ կարելի է գործիչ քաղաքական անվանել։ Գործիչ չէ, որովհետև Խատիսյանը թե ինքը մասնագիտությամբ բժիշկ էր, բայց նախքան հանրապետության ստեղծումը անցել էր ուներ ղեկավար աշխատանքի փորձ։ Թիֆլիս քաղաքի քաղաքագլուխն է եղել բավականին տևական ժամանակ, իսկ Թիֆլիսի պես քաղաքը ղեկավարելը բնականաբար թեթև բան չէր։ Էլի մյուս գործիչների հետ էլ կապված, ոմանց հետ կապված չի կարելի համաձայնվել այդ գնահատականի հետ հասկելի, բայց որ մարդիկ էին, որոնք պետություն չէին ղեկավարել, պետական աշխատանքի փորձ չունեին, բնականաբար ճիշտ է։ Եթե կողքի դնենք, ասենք, Անդրկովկասյան կոմիսարիատի կամ Անդրկովկասյան Սեյմի կառավարության, ասենք, կարճատև ժամանակահատվածում որոշ մարդկանց ունեցած փորձ, ասենք, Քաջազնունին, ասենք, նախարարի պաշտոնից զբաղեցրել, կամ Համազաս Պողանջանյանը, կամ Խաչատուր Կարճիկյանը, այս փորձը կարճատև փորձ էր, առանձնապես նաև չկայացած, այսպես ասենք, պետական մարմիններում աշխատանքի փորձ էր, և բնականաբար պահանջել մարդկանցից, որ միանգամից պիտի գային և այդպիսի ծանր պայմաններում գտնվող պետություն ղեկավարեին և նրանցից պահանջեին, որ ունենային պետական ու քաղաքական գործչի այնպիսի ունակություն, որ կարողանային այդ ծանր պայմաններում ուրեմն երկիրը դուրս բերել այդ վիճակից, բնականաբար չէր կարելի։ Առավելևս, որ այսօր մենք աշխարհում ունենք օրինակ պետություններ, որոնց ղեկավարները, նախագահները մեղմ ասած առաջին հանրապետության այդ նույն ասած վարժապետների մակարդակից առանձնապես շատ չեն բարձրանում իրենց կառավարական փորձի, իրենց ունեցած գիտելիքների առումով։ Հայաստանի այսպես ասենք խորհրդարանական առաջին ընտրությունները, երբ որ կայացան, խորհրդարանում 70-80 պատգամավորից 72-ը դաշնակցության անդամներ էին։ Կար այլախոհություն Հայաստանի առաջին հանրապետությունում։ Այլախոհություն ասվածը հասկանալի է, որ երբ 80% 72-ը, այսինքն ճնշող գերակշիռ հատվածը պատկանում են, ամբողջը իհարկե պատկանում են մեկ կուսակցության, այդտեղից ներկա տերմինաբանությամբ եզրակացնում ենք, որ այդ կուսակցությունը, կոնկրետ հայ ղեկավարական դաշնակցության կուսակցությունը
մենաշնորհային իշխանական կուսակցություն էր։ Ընդդիմություն կամայլախոյցուն կոչված գոյություն ուներ, իդեմս խորհրդանում ընդգրկված հայ ժողովրդական կուսակցության, այնտեղ կային ռամկավարները, չնչին քանակով սոցիալ-դեմոկրատներ, բայց այդ ընդդիմությունը, ինչպես ընդդիմությունների մեծ մասը, բոլոր ժամանակներում, բոլոր երկրներում, ոչ կառուցողական, ինչպես հիմա ընդունված ասել, ոչ կառուցողական կեցված երկու դիրքորոշում ուներ։ Բայց նաև մի կողմից ականայդ փաստ է, որ 18-20 թվականներին, իհարկե մինչև այդ էր մեր հայ քաղաքական իրականության մեջ, 21-20-րդ դարի սկզբից այնպես իրավիճակ էր ստեղծվել, որ թե քանակով զանգվածային ունեցած ազդեցությամբ, ինչքան հիշում եմ, կարծեմ շուրջ 160,000 անդամ ուներ, թե ընդհանրապես քաղաքական իր կշիռով, կազմակերպչական կառույցներով, մամուլի օրգաններով, նույն հրատարակություններով, գործիչներով եւ այլն, հայության ամենից ազդեցիկ կամ միակ ազդեցիկ քաղաքական ուժը դարձել էր դաշնակցություն կուսակցությունը։ Եվ բնական է, որ ինչպես խորհրդարանական ընտրություններում պետք է այդ ձեր նշած այդ գերակշիռ կերպով հաղթել կամ ձայներ հավաքել 82-ը, այնպես էլ առաջին հանրապետություն կոչվող պետական միավորը նույնպես պիտի ստեղծեր եւ այդ ղեկավարեր դաշնակցություն կուսակցությունը, որովհետեւ այլ քաղաքական ուժ, որ այլախոհ լիներ կամ ընդդիմություն լիներ, նախ պետք է իրենց որոշակի, ասենք, եթե 80-ից ասենք 60-20 կամ 40-40 50-30 հարաբերակցություն լիներ, դա ասենք կարելի էր ուրիշ իրավիճակ ստեղծել։ Առաջին գումարման ժամանակ կարծեմ հարաբերությունը հենց այդպես էլ կար, այնտեղ 48 էր, 45-18 դաշնակներ։ Հայաստանի առաջին հանրապետության առաջին կառավարությունները, այսպես ասած, կոալիցիոն բնույթ էին կրում, բայց այդ կոալիցիոնի կառավարությունը ձևական բնույթ էր, որտեղ առաջին քաջազնուր կառավարության ժամանակ նախարարները, ասենք, ժողովրդական կուսակցության անդամակցող նախարարները կառավարությունը կազմվել էր, նրանք դեռ Թիվլիզից գյուղ, Երևանը դե գյուղ էր, լայղ չէին անում գան Երևան, իսկ ասենք առաջին իսկ Արցակուրթի դեպքում, պատե հնարության դեպքում, երբ որ Երևանից մեկնում են Թիվլիս, մի մասը նույնիսկ էլ նախարար լինելով հանդր չեն էլ վերադառնում։ Տեսեք, սկզբնական շրջանում, երբ ձևավորվեց Հայաստանի խորհուրդը, Հայաստանի խորհուրդը չէր արտացոլում այսօրվա Հայաստանի բնակչության քաղաքական համոզմունքները։ Այն ավելի շատ արտացոլում էր այսօր Կովկասի հայության միջավայրում քաղաքական ուժերի ունեցած որոշակի կշիռը կամ հեղինակությունը։ Իվերջո գաղտնիք չէ, որ Հայաստանի խորհուրդը ստեղծվել է Հայոց ազգային խորհրդի հենքի վրա։ Իսկ Հայոց ազգային խորհուրդը ստեղծվել էր քաղաքական ուժերի հարաբերակցության եւ դաշնակցության կողմից որոշակի, այսպես, զիջումների քաղաքականության հիման վրա։ Ասենք, դաշնակցությունը, որ համազգային խորհրդակցությունում ուներ 50%-ից ավելի պատվիրակներ, կարող էր ունենալ մեծամասամբ դաշնակցականներից կազմված Հայոց ազգային խորհուրդ, բայց դա գերադասեց ժամանակին ձայներ տալ, մեկական ձայն զիջել հայ էսերներին եւ հայ սոցիալ-դեմոկրատներին։ Դրա համար նրանք Հայոց ազգային խորհրդում երկուական տեղեր ստացան, ինչպես եւ ժողովրդական կուսակցություն։ Եվ Հայոց ազգային Հայաստանի խորհուրդը ստեղծվեց ազգային խորհրդի կազմը երրապատկելու միջոցով։ Եվ ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներին ընդգրկելու միջոցով, մահմեդականներին, մեկ եզդի, մեկ ռուսել կողքից եկան, սա էր Հայաստանի խորհուրդը 46%։ Բայց դա արտացոլում էր ոչ թե բուն Հայաստանի քաղաքական համակարգի իրական վիճակը, այլ այսօր Կովկասի, որովհետև նույն հայ սոցիալ-դեմոկրատները, նույն ուրեմն էսերները ավելի մեծ կշիռ ունեին Վրաստանում, Թիֆլիսում տվյալ դեպքում եւ Բաքվում։ Հայաստանի այսօրվա տարածքում նրանք այդ կշիռը չունեին։ Սա մի հանգամանք էր, որ պայմանավորեց, թե ինչու 19 թվականի ընտրությունները այդպիսի արդյունք ունեցան։ Բայց մյուս կողմից էլ մենք պիտի հայ ժողովրդական կուսակցությանը որոշակի այսպես բաներ ներկայացնենք, պրետենզիաներ, որ նրանք վերջին պահին ընտրություններից պարզապես մեկ շաբաթ առաջ Միացյալ եւ Անկախ Հայաստանի խնդրի հետ կապված տարակարծություններ ունենալով իրենց ցուցակը հետ վերցրեցին, չմասնակցեցին ընտրություններին, որտեղ եթե որևէ ուժ կարող էր մտնել Հայաստանի խորհրդարան այսօր Հայաստանում ապրող բնակության ձայների համար, դա կլիներ նաեւ հայ ժողովրդական կուսակցությունը։ Եվ դա ասել, որ երբ զուտ նայում եք ձևի առումով, այո, մի քիչ ժողովրդավարությունը պակասեց, խորհուրդը ավելի ժողովրդավարականների իհարկե իր կազմով, քան Հայաստանի խորհրդարանը։ Մենք առիթ ունեցել ենք այս տաղավարում
քննարկելու, նաև խոսելու այն մասին, որ սարսափելի ծանր իրավիճակում է ստեղծվել առաջին հանրապետությունը, այնտեղ կար օրական հարյուրավոր մարդիկ էին սովից մահանում, գաղթականներ էին մեծ թվով, համաճարակ, այդ գաղթականների բնակարանային խնդիր կար, այսինքն այս թուրքերի հրահրմամբ թաթարներն էին նաև պարբերաբար սադրանքներու խռովություններ էին անում, և այս ամենին դիմակայելու զուգահեռ էր կազմավորվում պետությունը, և խորհրդարանը այս ամենի կողքին պետք է զբաղվեր նաև օրինաստեղծ գործունեությամբ, և հետաքրքիր է, որոնք էին այն օրենքները, որոնց ձեռնամուխ եղավ նորաստեղծ խորհրդարանը։ Հիմա ժամանակի հեռավորությունից հեշտ է և քննադատել, հեշտ է և գովել։ Այդ պայմաններում հասկանալի է, որ նախ առաջինը բնականոն օրենսդրական գործունեություն հնարավոր չէր ծավալել, այդ ժողովրդավարության այսպես կոչված վնասները իր հերթին։ Երկրորդ, խորհրդարանը, խորհրդարանի գործունեությունը մեր ժամանակակից ընկալմամբ պետք է հասկանալ կամ դիտարկել, այնպես չէ, որ խորհրդարանը ամեն օր կամ պարբերաբար նիստեր էր գումարում, և այդ յուրաքանչյուր նիստում օրենքներ էին ընդունվում։ 18-20 թվականների Հայաստանի առաջին հանրապետության բոլոր օրենքները հրատարակված են, և մոտ 400-500 էջ է կազմում, այդ ասինքն 2.5 տարվա ընթացքում այդ օրենքներն են։ Այդ օրենքները, օրենքներից ես կցանկանայի հատկապես առանձնացնել հայոց լեզվի մասին օրենքը։ Շատ հետաքրքիր է, որ անմիջապես ազգային ինքնության այդ չէ, դա հենց գալիս է նրանից, որ այդ հասկել կոչված այդ մեղադրանքը, որ վարժապետներն են իշխանություն։ Եթե այդ վարժապետները չլինեին, ասենք ինչ որ ապազգային հովերով տարված տեխնոկրատներ լինեին, այդ նման օրենք իհարկե չէր ընդունվի հայոց լեզուն պետական լեզու ճանաչելու։ Հետո այդ օրենքներ, որ ասում ենք, բուն Հայաստանի հանրապետության պայմաններում խորհրդարանական օրենքներից կամ օրենսդրությունից զատ պետության մեջ գրեթե իրավահավասար այդ ստատուս ունեցող նաև գործում էին կամ առաջնորդվում էր պետությունը նաև կառավարության համապատասխան կարգադրությունների որոշումներով։ Սկզբնական շրջանում 18 թվականին անգամ ներքին գործերի նախարարի հրամաններով և նախարարի որոշումներով, մինչև Արամ Մանուկյանի վաղճանը։ Այնպես որ այդ խոսել առաջին հանրապետության օրենսդրական դաշտի մասին կամ օրենքների մասին, ամենևին պետք չէ ժամանակակից մեր օրերի տեսանկյունից դիտարկել։ Բայց հետաքրքիր, լեզվի մասին օրենքը, որ դուք նշեցիք, դա էլ կարծես թե կիրառման հետ կապված խնդիրներ ունեցավ, չէ՞, օրինակ երբ որ բանակում փորձեցին, այսինքն հայացնել, բանակը հայացնել, այնտեղ պարզվեց, որ լուրջ խնդիրներ կամ մարդիկան թափել լեզվի չեն դիտել։ Կառավարչական, պետական կառավարման ապարատում այդ լեզվի մասին օրենքը շատ որոշակի և նաև առարկայական ընդդիմության արժանացավ, որովհետև պաշտոնեությունը, դատական մարմինները շատ որոշակի քանակով բաղկացած են նաև ինչպես ցարական շրջանից մնացած դատական պաշտոնյաներով, ովքեր հասկանալի է լինելով ցարական դատական համակարգի մաս, եթե ազգությամբ ռուս չէին, ապա նրանք ռուսախոս էին կամ ռուսագիր էին։ Դրա համար այդ մինչև 19-20 թվականներ կառավարության և տարբեր նախարարությունների փաստաթղթերում, գրագրությունում դեռևս հանդիպում են, չնայած այդ օրենքը ընդունվել էր, բայց հանդիպում են կոնկրետ ռուսերեն լեզվով փաստաթղթեր, գրագրություններ, հասկանալի է, նույնը բանակում էր, բացի ֆիդայներից կամ խմբապետներից, կադրային սպաների գերակշիռ մասը, դրանք ազգությամբ հայազգի, սակայն ցարական բանակի կադրային այդ սպաներն էին, ովքեր բնական է, իրենց կրթությունը, ուսումը ստացել են ռուսական ռազմական ուսումնական հաստատություններում, իրենց տարիների կամ անգամ տասնյակ տարիների զինվորական ծառայություն անցել են ցարական բանակում, թեկուզ նույն առաջին հանրապետության սպարապետը Նազարբեկովը, Սիլիկյանը և մյուս բոլոր գեներալները, բոլոր գնդապետները, կապիտանից սկսած, պարուչիկից սկսած։ Տեսեք, օրենք ընդունելը ինքնանպատակ չէ։ Երբ մենք նայում ենք առաջին հանրապետության գոյությանը, ակնհայտ է մի հանգամանք, որ գոյության առաջին ամիսները այն շրջանն են, որ այդ օրենք ընդունելու համար սկի պայմանել չկա։ Տեսեք, հանրապետության գոյության շրջանը երկու մասի պիտի բաժանել։
Դա գոյատևման, այսպես փուլն է, առաջին շրջանախ արտաքին գոյատևման, որ պիտի պահես գույց, այդ փոքրիկ երկիրը պիտի պահպանվի։ Հետո գալիս է պատերազմը ավարտելուց հետո արդեն ներքին գոյատևման խնդիրն է, նույն հիվանդություններն են, սովն է եւ այլն եւ այլն։ Այդ ընթացքում շատ ստեղծագործման սпасել չի կարելի։ Առավելևս երբ մենք նայում ենք, տեսնենք որ ինքը քաջազնունին էլ իր կառավարության այսպես խնդիրները շատ մեծ չի համարում։ Հա, շատ համեստ խնդիրներ է դնում իր կառավարության առջև։ Եվ նաև օրինաստեղծ աշխատանքի հետ կապված դնում է համանդրության ստեղծման խնդիր, որտեղ բնականաբար հանրապետության օրենքները պետք է ամբողջանային համանդրության ընդունում, որը այդպես էլ չընդունվեց։ Իհարկե եղան օրենքները, որ ընթացքում ընդունվեցին։ Այդ օրենքների թիվը շատ ավելի մեծացավ, հատկապես 19 թվականի կեսերից, երբ այդ սովից հիվանդությունների շրջակայքով հաղթահարվեց, այսպես ասած, վտանգը արդեն հաղթահարած, ապագային նկատմամբ, այսպես ասենք, լավատեսությունը արդեն կար, մեծ Հայաստան ստեղծելու այսպես հերանեկարները կային, եւ նաեւ օրինաստեղծ ստեղծագործ աշխատանք ընդհանրապես բոլոր բնագավառներում ավելի ակնհայտ պետք է դառնար։ Ներառյալ նաեւ լեզվի մասին օրենքը հենց այդ շրջանում ընդունվեց։ Առաջին հատվածի այդ օրենքների հետ կապված ես կարծում եմ պիտի օրենք դպրոցական գործի հետ կապված կառավարության գործնեությունը։ Տեսեք, ճարտված երկիր է։ Սովածներով, քոլերայով, տիֆով, այսպես վարակված երկիր է։ Ուտելու ոչինչ չկա, բայց փորձ է կատարում վերականգնել կրթական համակարգը։ Եվ առաջին լուրջ օրենքներից մեկը ես համարում եմ կրթության մասին օրենքի ընդունումը, որտեղ այստեղ էլ մի միֆ մենք պետք է վերացնենք։ Այն խորհրդային շրջանում, երբ մենք սովորում ենք, ընդունված էր ասել, ընդհանուր պարտադիր կրթությունը մցրել է խորհրդային իշխանությունը։ Բոլշևիկները եկան, սահմանեցին ընդհանուր պարտադիր կրթություն։ Բայց այդպես չի եղել, եթե նայենք։ Իրականում այդպես չի, որտեղ Հայաստանում արդեն 20 թվականին ինչքան դպրոց էր գործում։ 20 թվականին նաև ընդունվեց որոշում պարտադիր տարական կրթության վերաբերյալ։ Սա կարծում եմ այդ տիպի Հայաստանում շատ լուրջ որոշում է։ Հիմա տեսեք, մենք ռեգրես ենք ապրում կրթական համակարգում, այսօր մեր աշակերտների մեջ արդեն անգրագետներ են ի հայտ գալիս, որտեղ նորմալ դպրոց չեն գնում, գաղտնիք չի սա։ Բայց այն ծանր պայմաններում պարտադիր տարական կրթության մասին օրենքի ընդունումը իհարկե կարևոր խնդիր է։ Ես կարևորում եմ նաև դատական համակարգի հետ կապված օրենքների ընդունումը, ասենք, դա արդեն 18 թվականի դեկտեմբերին, ասենք, նորմալ արդարադատության համակարգը ստեղծելու հետ կապված օրենքը ընդունեց։ Եվ չէ, այդ օրենքների հիման վրա է, որ ստեղծվեցին այդ հայտի դատական համակարգը։ Նույնիսկ փորձարվեց երթվյալ ատենակալների դատարան ստեղծել Հայաստանում եւ 20 թվականի։ Ինչքան գործեց, այսինքն, երբ ստեղծվեց երթվյալ ատենակալների 20 թվականի մարտին առաջին դատարանը գործել է։ Երևանում առաջին դատական նիստն է տեղ ունեցել։ Դե օրենքը ընդունվել է 18 թվականի դեկտեմբերի 6-ին։ Բայց բնականաբար մի օրում համակարգը չի կարող մտցնել, դրա համար պետք է նախապատրաստական լուրջ քայլեր կատարեն։ Եվ այդպիսի օրենքներ ընդունվել են։ Շատ են տարբեր ոլորտներում, շատ դեպքերում այո, ճիշտ է, կառավարության որոշումները այն ինչ որ ընդունվել է, օրենք համարել չի կարելի, խորհրդարանի օրինաստեղծ աշխատանք չի կարելի համարել, բայց կառավարությունը ինքը բավականին քայլեր կատարեց կյանքը կարգավորելու համար։ Լեզվի մասին օրենքը նույնպես շատ կարևոր օրենք էր։ Այստեղ միայն սպաների խնդիրը չէ, չպիտի մոռանանք, որ նույն առաջին հանրապետության պետական գործիչների մի մասը իրենք էլ դրսից էին եկել եւ նորմալ հայերեն չգիտեին։ Ռուսական կրթությունն էին, Թիֆլիսի միջավայրում մեծացած, Բաքվի միջավայրում մեծացած, նոր Նախիջևանում մեծացած ի վերջո, որոնք ավելի սովոր էին ռուսերենին եւ գրելուն եւ խոսելուն եւ կարդալուն, քան հայերենին։ Իսկ սա շատ լուրջ քայլ էր ազգայինը մտցնելու։ Կառավարությունը ինչ նախարարություններից էր բաղկացած այն ժամանակ, արտաքին գործեր, ներքին գործեր։ Կառավարությունը տարբեր է։ Քաջազնու կառավարությունը առանձնապես բազմամարդ չէր։ 4 դաշնակցական նախարարներ ինքն ներառյալ, ասենք վարչապետ, արտաքին գործերի նախարար, ներքին գործերի նախարար, ֆինանսների նախարար, զինվորական նախարար, անկուսակցական եւ արտարադատության նախարար, անկուսակցական։ 6 նախարար է։ Բայց 6 նախարարի գոյության փաստը ոչինչ չի ասում կառավարության մասին, որտեղ ինքը Արամ Մանուկյանը ներքին գործերի նախարար դինելով ինքը ոստիկանապետ չէ։ Ներքին գործերի նախարարը իր ձեռքում կենտրոնացել էր մի քանի նախարարությունների ֆունկցիաներ, ներառյալ նաև կրթության նախարարի ֆունկցիա, առողջապահության, սոցիալական ապահովության, այսօրվա չափանիշներով ասած, տարածքային կառավարման, այսինքն մի ներքին գործերի նախարարը ինքը, այսպես ասած, մինի փող, մինի վարչապետ էր իր մեջ, մի քանի նախարարության ֆունկցիա էր կատարում։ Սա ոչ միայն նոյեմբեր ամիսը, այլ երբ համաշխարհային պատերազմը ավարտվեց, երբ լավատեսություն առաջացավ, որ կստեղծվի մեծ Հայաստան, այդ տարածքային պետությունը ապագա ունի, մի քանի շաբաթ հետո չի մահանա, ինչպես շատերն էին այսպես կանխագուշակում։ Այն ժամանակ արդեն մենք տեսնում ենք նաև հայ ժողովրդական կուսակցության կողմից համագործակցելու ձգտումներ, կառավարությանը մաս կազմելու ձգտումներ,
Երբ արդեն նայում ենք Քաջազնունու երկրորդ կառավարությունը, որ արդեն կոալիցիոն էր, առաջինը կոալիցիոն չէր, անկուսակցական եւ դաշնակցական էին, թե անհատական կարգով էր կազմված, կոալիցիա չկարողացավ ստեղծել։ Նոյեմբերի 4-ին ստեղծված կառավարությունը, դա կոալիցիա է։ Կոալիցիա է, որը ուներ 4 դաշնակցական նախարար, 4 հայ ժողովրդական կուսակցության անդամ նախարար եւ 1 անկուսակցական նախարար, որը Զորավար Հախմերձյանն էր, նա մնաց որպես նախարար։ Իսկ այնտեղ արդեն նախարարությունները ավելացան, հանրային այդ կրթության նախարարությունը, այսպես ասպարեզ եկավ, խնամատարության նախարարություն ստեղծեց, այսինքն երբ մենք նայում ենք Արամ Մանուկյան ներքին գործերի նախարարին, առաջին ամիսների Արամ Մանուկյանը շատ ավելի մեծ իշխանություն ունի իր ձեռքում, նա առավելը մի 5 ոլորտ է ղեկավարում։ Նոյեմբերի 4-ից հետո եղած Արամ Մանուկյանը ինքը արդեն նախկինում իր ունեցած ոլորտների մի մասը կորցնում է, այսպես ասենք։ Նա հետագայում արդեն 19 թվականի 10-ից ընտրություններից հետո ստեղծված կառավարությունը նույնպես արդեն ավելի տարողունակ, բազմաքանակ դարձավ։ Այսինքն, երբ գալիս են ստեղծագործական խնդիրները, այն մեկը պարզապես գոյություն պահելու խնդիր, տեսնում եք, ռազմական ոլորտ, ներքին գործեր, արտաքին գործեր, ֆինանսներ, վարչապետ եւ արդարադատություն, ուրիշ ոչինչ չկա։ Ըստ ծրագրային կարելի ասել առաջնահերթությունների է, այսինքն ինչ է սպառնում այդ բանը։ Դա գալիս է Քաջազնու կառավարության, ասենք, ծրագրային սկզբունքներից։ Ինչ ունի այդ կառավարությունը։ Պետք է լուծի ամենաանհետաձգելի խնդիրները, նա մեծ խնդիրների առաջ չի դնում։ Նա գիտի, որ գործում է ծանր պայմաններում։ Երբ նայում ենք դե այդ կառավարությունը ինչ խնդիրներ դրեց, ասենք, 19 թվականի մայիսից մինչև սեպտեմբեր ընկածվածում։ Հիմա մի նայեք, թե ինչքան հետարկիր որոշումներ ա կայացրել հատկապես մշակույթի կրթության ոլորտում։ Դուք նկատի ունեք արդեն կրթամշակութային օջախների ստեղծումը, թանգարանի պարտադիր կրթության համակարգի հետ կապված եւ թանգարանի ստեղծման հետ խոսքը եւ պատկերասրահի կազմակերպման խնդիրն է, ցուցահանդեսը, նկարիչների ցուցահանդեսը եւ Հայաստանի հնությունների, այսպես ասած, կոմիտեն, այսինքն արդեն ստեղծագործական մշակութային գործունեությունները անիում արդեն դրա խնդիրն է գնում։ Միջոցները միշտ էլ հանրապետության վիճակը ծանր է եղել։ Եկեք այսպես ավելորդ լավատես չլնենք, շատ ծանր։ Իսկ հետաքրքիր է, ինչքան էր նվազագույն աշխատավարձ այն ժամանակ Հայաստանի Հանրապետության աշխատավարձը կոնկրետ հիմա չեմ կարողացել, բայց միջոցներից խոսեց պան Գրիգորյանը, ֆինանսական առումով այդ ինֆլացիա կոչված այդ չարաբաստի երևույթը այդ 2.5 տարիների ամենա ցագերտավոր հավատարիմ ուղեկիցն էր։ Դուք դրամը նկատի ունեք, ազգային դրամ, երկու ազգային դրամ ունեցեք։ Դրամը, այդ ազգային դրամը որպես անկախության ատրիբուտներից մեկը այդ տարիների ընթացքում անընդհատ այդ ահագնալու տեմպերով ինքնաձեռնարկել մեծ ջանքերի գնով տպվեց, կարելի ասել նաև մեծ ֆինանսներ խլեց, որովհետև գործում էր անդրկովկասյան բոները, անդրկովկասյան տարբեր տարբեր բաներ, ցարական ֆինանսներ էլ էին գործում, ռուբլի էլ կար, ռուբլի էլ կար, մեր ազգային այդ դրամը, դրամամիջոցները իմ համոզմամբ ավելի շատ նաև այդ գուցե ծիսական կամ ոգևորող խթանի հոգեբանական դերակատարություն են կատարում, որ ժողովրդը բնակություն տեսնի, եթե ազգային դրամ կա հայերեն տառերով գրած, այնտեղ հայերեն սիմվոլիկայով այդ ճախարակ եւ այլն, դա բարձր որ պետք է շարքային քաղաքացիություն իհարկե պետք է ոգեշնչի, բայց ֆինանսական տեսանկյունից այդ դրամը, ասենք այդ տարիների թերթերը, որ նայում ես, միայն վերցնես եւ համեմատես, ասենք, ապրանքների գները գրվում, ասենք 19 թվականի տարբեր ամիսներին ապրանքները, ասենք գյուղատնտեսական ապրանքներ կամ տարբեր ծառայություններ մատուցում, ինչ արժեր 20 թվականի սկզբին գառնանը մինչև մայիս, արդեն աշնան թուրք հայկական պատերազմի ժամանակ, եւ 20 թվականի նոյեմբերին արդեն այդ դրամը ինչ արժեր։ Դա էական չի կարծիքով, այդ ֆինանսական առումով, ֆինանսական կողմը, որտեվ պարզ է, որ այդ հալատակների վրա ստեղծված այդ պետությունը հասկանալի է, որ երբեք չէր կարող այդ երկու տարվա ընթացքում, երկու չէ, 20 տարի էլ գոյատևեր, անգամ 20 տարում ֆինանսական կայուն համակարգ ստեղծել եւ ինչ որ համեմատաբար կայուն ֆինանսական դրամամիջոցներ։ Ուղղակի ճիքերն են հետաքրքիր։ Սիմոն Վրացյանը դժգոհում էր, երբ որ ձեռներեցների մասին խոսք է լինում, հրավիրում են մարդկանց, մտավորականներին, գործարարներին տարբեր, որ եկեք Հայաստանում ներդրումներ արեք, եւ դժգոհում է եւ ասում է, որ հարազատ երկրի, ուրեմն զարգացմանը չեն ցանկանում մասնակցել հայերը, եւ ասում են, իրենք ցանկանում են դրսից վայելել ազատ անկախ Հայաստան, այսպիսի արտահայտություն է անում, վրթոված գրում է նամակներից մեկում, չեմ հիշում ուղված,
Եվ հետաքրքիրն ի՞նչ է, որ նույն այդ, ասենք, գործարարները, որոնք քաղաքական կայունության խնդիր էին դնում, ասում էին, մինչև քաղաքական կայունություն չլինի, մենք չենք գա Հայաստան, հասկանալի է, մարդիկ իրենց միջոցները չէին ուզում վտանգել, բայց դրա կողքին մի շատ հետաքրքիր պատճառ են նշում, որ ոչ թե գործարարներն են փախնում, այլ կառավարությունն է նրանց փախցնում իր նեղ կուսակցական գործելակերպով։ Սա ինչ էր, ինչ իրավիճակ էր։ Դեմոկրատիան այդ նշածը ոչ միայն առաջ հանրապետության, նույնը կարելի է վերագրել նաև մեր այժմյան մեր հանրապետությանը։ Նմանությունները իհարկե շատ կան։ Այդ գործարար կոչվածները, ովքեր, ասենք, իրականում առաջնորդվում են զուտ իրենց բիզնեսային կամ շահութային այդ հոգեբանությամբ, նման պատճառաբանություն բերելը նրանց համար ամենից հեշտ ձերբազատման միջոցն էր։ Ինչ նկատի ունեին, որ ասում էին նեղ կուսակցական, ասենք այդ օրերին ինչ կարող էր լինել։ Խոշոր հաշվով ոչ մի այդ նեղ կուսակցական կամ կուսակցական նման որևիցե դրդապատճառ չկար, ինչպես այն ժամանակ, ինչպես էլ հիմա, բայց գործարարը ինչ է, բիզնեսմենը անկախ իր ազգությունից առաջներդին կոպիտ չնչի, այդ բիզնեսմեն գործարարները նրանք հայրենիք չունեն, այդ այդ տեսանկյունից դիտարկենք, փողն է նրանց հայրենիքը, այո, փողն է հայրենիքը, եկամուտը կապ չունի, նա կարող է իր ծագումով հայ է, ֆրանսացի է, թե ճապոնացի է, նայում են, եթե արտաքին կայունություն չկա, երաշխավորված չի, անգամ այդ դեպքում էլ նրանք այդ գործարարները, հայ գործարարները ներդրում չէին անելու, Բաքվի կամ Թիվլիզի, Ռուսաստանի կամ Մերձավոր Արևելքի, Եգիպտոսի, Պարսկաստանի գործարարները, ոչ մի գործարար խոշորաշով այնպես չեղա, որ դրամագլուխների ներհոսք տեղի ունենար առաջին հանրապետության տարիներին, էլի պետությունը մնաց իր ինքը իր հույսին, եւ այդ տեսանկյունից այդ նման բոլոր այդ արդարացումները, այդ ամենը անհիմն են, եւ նաեւ այս մեր օրերում էլ եմ շեշտում, նույնպես անհիմն են գործարարները, իրենց հայրենասիրական պարտքի դրսեւորվել է, երբ ասենք եվրոպական մի որևիցե երկրում Հայաստանի առաջնահանրապետության դեսպանատում պիտի բացվեր, մի ծահարուստ ինչ որ մի շենք է գնում, կամ մի քանի շենք ունի, 10 շենք ունի, այդ շենքերից մեկը նվիրում է, ընդ որում անվերադարձ չի նվիրում, այդ էլ ասեմ, եւ ասում է համարում իր պարտքը կատարված, թե չէ առանձնակի, ասենք, նույն Վրաստանի եւ Ադրբեջանի այդ համեմատենք 18-20 թվականին, այնպես չէ, որ Հայաստանի պետության օրենսդրական դաշտը, նկատի ունեմ, տնտեսական կամ ֆինանսական կտրվածքով վատթար պայմաններում էր կամ գործարարությունը չնպաստող էր, իսկ ասենք Վրաստանի կամ Ադրբեջանում հակառակը, չէ։ Իհարկե վրացյանի ակնարկած պահը կարող է լինել ինչ առնու, որովհետև ի վերջո չպիտի մոռանանք մի բան, որ երբ հանրապետությունը ստեղծվեց, այն միջավայրը, որը ավելի շատ արտահայտում էր հայ ժողովրդականի, հայ գործարարների, այսպես շահերը, հայ ժողովրդական կուսակցությունը, ի սկզբանե վերապահեր դաշնակցությանը իշխանության գլուխ թողնելու հարցում, եւ նրանք հետ սկզբից պայման էին դնում, որ դաշնակցությունը չպիտի կառավարի Հայաստանը, նրանք էին գործարարների կուսակցությունը, իրենք էին հավակնում, ուրեմն հայ ժողովրդական կուսակցությունը հավակնում, դաշնակցությունը պատասխանատու էր համարում, որ քաղաքականությունը նախորդ տարիներին վերել է հասել այդ վիճակին, այսինքն այն ժամանակ էլ փոխադարձ մեղադրանքների երևույթը մենք տեսնում ենք, եւ փորձում էին իրենց ձեռքը վերցնել, բայց այստեղ ունենք այդ տարքիր երևույթ, որ ոչ SR-ները, ոչ էլ սոցիալ-դեմոկրատները բնավ ցանկություն չունեին հայ ժողովրդական կուսակցության հետ մաս կազմելու կոալիցիոն կառավարությանը, ասենք այն որ դաշնակցությունը մնաց սայլ է տարքերը, որովհետև ժողովրդական կուսակցությունը աջակցություն չգտավ, սա հարցի մի կողմն է, կարծում եմ այդ իմաստով։ Մյուս առումով, երբ մենք խոսում ենք հայ գործարարներին չօգնելու մասին, բավարարչապով չօգնելու մասին, մենք պիտի նայենք այն հայ գործարարները, ում մասին խոսում ենք, իրենք ինչ պայմաններում էին գտնվում այդ ժամանակ իրենց ապրած երկրներում։ Ի վերջո գործարարների, այսպես ասենք, հայ արդյունաբերական կապիտալի կենտրոնը Բաքուն էր, այդ հայ կապիտալիստը Բաքվում ինքը ինչ վիճակում էր գտնվում, կամ հայ գործարարը Վրաստանում, Թիֆլիսում ինչ վիճակում էր գտնվում, ի վերջո վրացական կառավարության կողմից մենք նաև տեսնում ենք նրանց պատկանող շինությունների բռնագրավման գործընթաց, հենց Թիֆլիսի կենտրոնում, ես էլ եք տեսնում ենք, ասել թե ընդհանրապես այդ մարտիկ ոչինչ չարեցին, ճիշտ չի,
Չէ՞ որ մենք ունենք նաև օրինակներ, նա Եգիպտոսից Մելքոնյաները պատրաստականություն հայտնեցին իրենց ամբողջ ունեցվածքը կտակել Հայաստանի Հանրապետությանը։ Հետո չստացվեց ի վերջո մնաց խորհրդային Հայաստանի եւ Մելքոնյան կտակը նաև կանգնել։ Մելքոնյան վարժարանը Կիպրոսի էլ այդ բանով ստացվել, Հանրապետությունը երբ վերացավ գնաց։ Ինչ որ մասնիկներ են Հայաստան հասան ժամանակին։ Մատնա ազգային գրադարանի բան հետ կապված գումարը տալիս էին, բայց այն ժամանակ նրանք պատրաստականություն հայտնեցին իրենց կապիտալը տալ Հայաստանին։ Պարզապես ուրիշ բան է, երբ ասես պատրաստ եմ դա հանձնել, այլ բան է, որ դա պիտի անես, դա մի օրում չնանում այդպիսի բաները։ Մինչև դա իրականացնի ժամանակ է պետք, իսկ այդ պետությունը ժամանակ չուներ։ Կամ ասենք Ստավրոպոլից Պապովյանը 20 միլիոն ռուբլի թողածեց Հայաստանի Հանրապետությանը Հայաստանի համալսարանի համար, համալսարանի երբ ասում էին։ Իհարկե, երբ նայում ենք այն չափանիշները, 20 միլիոնը արդեն ոչինչ չէր դառնում, նկատի ունենալով այդ արժե զրկման եւ այլն։ Արակվել էր այդ գումարը։ Կարելի ունենք Փիտոյևները, ասենք, ցանկությունային հայտնել գործարան կառուցել Հայաստանի տարածքում, կամ համագործակցության ծրագիր կար, ճապոնացիները դեին փորձում համագործակցել նույնիսկ Հայաստանից ուղիղ գծով, այսպես Բաթում դուրս գալու համար երկաթուղից կառուցելու։ Այսպիսի ծրագրեր կային, այնպես չէր, որ այդպիսի բաներ չկային։ Բայց մտածել, որ բոլոր մեծահարուստները լսելով, որ Հայաստանը ստեցվել է հաջորդ օրը պիտասային ուրա, ստեցվել է մեր պետությունը, մեր գումարները տանենք, դնենք Հայաստանում, սա բնականաբար չկա, որովհետև ոչ մի մեծահարուստ սա չի անում, որքան էլ նա հայրենասեր լինի։ Ասել, որ չարեցին, կարծում եմ, այդքան ճիշտ չի, բայց ժամանակը քիչ էր, որպեսզի դրա արդյունքները մենք տեսնենք եւ գործնական գործարաններ կային, չէ՞, փոքր լոկալ այսպես տեղերում ինչ որ բաներ կային։ Հայաստանը, այսպես ասած, որտեղ ստեցվեց, ինքը արդյունաբերություն գրեթե չուներ։ Գործարանում էր ներկա պատմական։ Դե արդյունաբերության հնարավորություններ չկար։ Ստեցվեցին արդյունաբերության համար։ Պիտի ստեցվեին նորերը։ Եվ այդ նորերի ստեցման ծրագրեր կային, այսպես ասենք։ Այլապես ինչ ուներ Հայաստանը որպես տնտեսություն։ Ասենք կար Ալավերդու պղնձանքերը, կային Ղափանի պղնձանքերը, Ալավերդունը այդքան էլ չէ, գոտու տարածքեր վիճելի էսպես տարածքում էր գտնվում, Ղափանն էլ ավելի հաճախ էսպես կրվախնձոր էր։ Մենք ունենք Երևանի տարածքում փոքրիկ գործարաններ, չէ՞, Արարատ գինը, կոնյակի կոմբինատներ, ծխախոտի, կաշվի, կաշվի, այսպես արհեստանոցներ էին, գործարաններ չէին, ասենք չկար այդ արտադրություն, նորը պիտի ստեղծեին։ Ինչ որ բաներ ստեղծեցին Սարիղամիշում, տարբեր տեղերում, ասենք փայտի մշակման եւ այլ ինչ որ բաներ արեցին, բայց կարծում եմ 2.5 տարում սпасել շատ մեծ արդյունքների դժվար է։ Իսկ գյուղատնտեսությունը հետաքրքիր է, որտեղ ինքը գյուղատնտեսական երկիր է այն ժամանակ, եւ կառավարությունն էլ կարծես թե այդ ժամանակ գյուղատնտեսական, ուրեմն ծրագրերն էր ավելի շատ կենտրոնում պահում։ Ինչ հաջողվեց։ Գյուղատնտեսության հետ կապված, տեսեք, կա պատերազմ, մենք չենք որոնում, որ եղել է համաշխարհային պատերազմ, որը իր հետ պիտի բերի տնտեսության մեծ ավերածություններ։ Եթե անգամ տարածքում ռազմական գործողություններ չի լինում, պատերազմը իր հետ բերում է տնտեսության համար լուրջ խնդիրներ։ Հիմա Հայաստանի տարածքում, կամ այն տարածքը, որը Հայաստանը ենթադրում էր, որ իր տարածքն է, կամ հավակնում էր իր տարածքը, այդ տարածքում պատերազմ եղավ ի վերջո։ Այդ տարածքում թուրքական զորք մտավ։ Այդ թուրքական զորքը այդ տարածքի մի հարկի մասում մնաց շատ երկար ժամանակ։ Կարսից ի վերջո հեռացան 19 թվականին միայն Գառնանը։ Արարատյան դաշտի, ասենք Նախիջևանի տարածքը ըստ էության այդպես էլ Հայաստանի ձեռքում չհայտվեց, փոքրիկ փորձ եղավ, թուրք-թաթարական խռովությունը պայթեց եւ ամբողջովին գնաց այդ խնդիրը։ Իսկ Արարատյան դաշտի գրաված տարածքները այնպես հիմնովին կողոպտել էին, որ խոսել այդ գյուղատնտեսության զարգացման մասին մենք բնականաբար չենք կարող։ Նույնը, երբ նայում ենք Զանգեզուրն, նայում ենք անընդհատ պատերազմի մեջ գտնվող այդ տարածքների սկսած աշխատող ձեռքերի պատասխանատվության մինչև տեխնիկա գործունեության մասին, նորմալ աշխատանքի մասին բնականաբար խոսք չէր կարող լինել, բնականոն գործնեության մասին խոսք չէր կարող լինել։ Մենք գործ ունենք մի երկրի հետ, որը 2.5 տարվա ընթացքում գտնվել է հայտարարված եւ չհայտարարված պատերազմների պայմաններում, որտեղ նրա տարածքի ամեն մասում ժամանակի ինչ-որ միավորում անպայման ռազմական գործողություններ են դրել։ Ուրեմն ոչ միայն արտաքին, այլև ներքին ճակատում։ Ու ներքին ճակատում նկատի ունենալով նա թաթարական խրոցերը նկատի ունեմ, բարբերաբար սա եղել է, բարբերաբար։ Այս պայմաններում խոսել գյուղատնտեսություն զարգացնելու մասին բնականաբար չենք կարող։ Քայքայված տնտեսություն ունեցող երկիր է։ Եթե 21 թվականի մասին երբ եք խոսում եք, ասում եք գյուղատնտեսական արտադրանքը 14 թվականի համար քանի անգամ ազիջում։ Բնականաբար Հայաստանի տնտեսությունը առանց արտաքին այսպես ներդրումների չէր ստացվի։ Շատ հետաքրքիր գործընթացներ կատարվեցին 20 թվականին դրանք եղան։ Դա Հայաստանի ոսկու ֆոնդի ստեղծման գործընթացներ եւ 20 միլիոն դոլարի անկախության փոխառության
ստեղծման ուղղությամբ ծավալած գործունեություններ։ Երբ նույն Խատիսյանը, ով հրաժարական տվեց վարչապետի պաշտոնից, ուղևորվեց հայկական գաղութներ, գնաց Պոլիս, գնաց Հունաստան, գնաց Եգիպտոս, տարբեր տեղեր, եւ այնտեղի հայերը, կլինի մեծահարուստ կամ միջակ ունեցվածքի տերմարդ, մասնակցություն բերեցին Հայաստանի անկախության փոխանակում։ Ինչ որ բաներ տվեցին, ինչ որ գումարներ էլ տվեցին եւ նաեւ պատրաստակամություն հայտնեցին տալ։ Բայց Խատիսյանը վերադարձավ եւ արդեն թուրք-հայկական պատերազմ էր սկսած։ Այսինքն այստեղ հնարավոր չեղավ։ Այսինքն հույսը նաեւ այսպիսի բաների վրա էր։ Դրսից բերելու 20 միլիոն դոլարը այն ժամանակի համար փոքր գումար չէր, այսօր ոչինչ բանա, բայց այն ժամանակի համար դա գումար էր։ Ապրանքաշրջանառությունը որ երկրների հետ էր տեղի ունենում։ Սա ինչպես հասկանալ, այսինքն երկրում չկա տնտեսություն, չկա արդյունաբերություն, բայց կա ապրանքաշրջանառություն։ Ապրանքաշրջանառությունը ախր շատ հարաբերական է։ Ձախ կողմում Թուրքիան էր, այդ ուղղությամբ վրա որևիցե առևտրական կամ հաղորդակցային միջոցներով որևիցե շրջանառություն կատարել, առևտուր արտաքին կատարել բացառվում էր։ Պարսկաստանի ուղղությամբ Զանգեզուրի միջոցով կամ Նախիջևանով իհարկե բացառվում էր, մնում էր Զանգեզուրի միջոցով Պարսկաստան, այդ հատվածում կարել էր այդ հնարավոր էր ինչ-որ նման բաներ ապրանքաշրջանառություն արտաքին առևտուր կատարել, այն այնել այն դեպքում, երբ որ Զանգեզուրում միայն այն ամիսներին կամ այն ժամանակահատվածում, երբ որ խաղաղ իրադրություն էր, Ադրբեջանի հետ կիսապատերազմի մեջ էր, ինչպես պարոն Գրիգորյանն ասաց, չհայտարարված պատերազմի մեջ, պարզ է, նավթի կամ ինչ որ ապրանքաշրջանառություն առևտուր պիտի լիներ, միակ ճանապարհը մնում էր Վրաստանով Բաթում, Հայաստանից կոնյակ կամ կաշվեղեն կամ գորգ, կարպետ, ինչ պիտի բամբակ արտահանելու բան չկար ապրանքաշրջանառություն կոչվածը։ Պարսկաստանի հետ մի քիչ այսպես ավելի ցանկալի էր, քան իրականում կար։ Ի վերջո այն առևտուրը, որ այսօր մենք ապրանքաշրջանառություն ունենք Պարսկաստանի հետ, դրա մասին երազել կարելի էր, որ Պարսկաստանի հետ նման շրջանառություն կարելի էր ունենալ։ Պրակտիկորեն միակ մեր ճանապարհը Վրաստանն էր։ Իր բոլոր մեծ խնդիրներով, անկամ Ադրբեջանի հետ որոշակի գործարքները, որ կատարում էին առևտրական, ասենք նավթի, կերոսինի, այսպես որոշ գնումներ կատարեցին, անգամ դա Վրաստանի տարածքով էր տեղափոխում Հայաստան, որովհետև երկաթուղին բոլոր դեպքերում պիտի գար Վրաստանում, եւ սա էլ իր մեծ խնդիրները ստեղծում էր, որովհետև Վրաստանը գիտակցում էր, օգտվում էր դրանից, իր բաժանորդներ վերցնում, բնականաբար դա նաեւ այսպես շանտաժի միջոց էր Հայաստանին ճնշում ենթարկելու համար, բնականաբար ելքը Վրաստանն էր, մինչև 18 թվականի վերջը արդեն մենք դա քննարկել ենք մի հանդիպան ժամանակ, կարելի ասել այդ շրջանառությունն էլ չկար, այդ Վրաստանի երթևեկությունն էլ ավելի շատ կարող ենք խոսել 19 թվականի այսպես գառնանից, եւ ի վերջո մի քիչ կանոնավորվեցին հարաբերությունները, որովհետեւ ավելի շատ Հայաստան մուտք գործող ապրանքները, եթե ուզում եք իմանալ, դա օգնությունն էր, ամերիկյան օգնությունը, հումանիտար օգնությունը, հասկելին որքան էլ քննադատենք բոլոր դեպքերում, այդ գործում պետք է նաև գնահատենք նրա վաստակը, որովհետև ի վերջո ամերիկյան օգնությունը մենք չենք կարող չգնահատել, եւ պետք է ասենք, որ փրկեց Հայաստանը, սա փաստ է, ուրիշ բանա որ այլ սպասելիքներ ունենք ամերիկայից չիրականացավ, բայց գոնե տնտեսական օգնությունը մեր ժողովրդի սովից փրկելու հարցում, մեր որբերին նաև ինչու՞ չէ պատասխանելու խնդրը, որովհետև այդ շրջանում նաև որ փանոցները ստեղծվեցին նույն ամերիկացիների ջանքերով, եւ մեծ էր սա լուրջ օգնություն եղավ, իսկ Հայաստանից տարված ապրանքները իհարկե առանձնապես բան չկա, եթե հաշվենք Ռուսկովի կոնյակ գործարանն է, բամբակը թերևս միակ ստրատեգիական հումքները, որ այն ժամանակ նույնիսկ պղինձն էլ չէ, բամբակներ որ պահանջարկ ուներ դրսի շուկայում, եւ բամբակի համար դրա համար պետությունը ունի պետական մենաշնորհին ժամանակ ստեղծեց բամբակի առևտրի, որովհետեւ դա կայուն եկամուտ տվող կամ վալյուտա տվող եզակի բաներից մեկն էր, դրա պետությունը իր ձեռքը վերցրեց բամբակի առևտուրը եւ դրսի աշխատանելու այդ դուրսը որ մենաշնորհը որ կարողանա ինչ որ բան դրա հաշվին ձեռք բերել, ասենք այլապես այնպես Հայաստանից տանելիք բան չկար արժեքավոր, առանձնապես խնդիրը ավելի շատ այստեղ բարեն մտցնելու հարցներ, ինչու՞ չէ, հետո նաև զենք ու զինամթերքի հարցներ, որ արդեն 20 թվականին տեսնենք անգլիական զենքի տարբերակով կամ նման տիպի բաներ ասենք։
Լավ, թերևս ես վերջին հարցը տամ ու փորձենք դրանով ամփոփել։ Ես կուզեի մենք խոսեինք այդ արևելահայ եւ արևմտահայ քաղաքական այդ շրջանակների համագործակցության մասին։ Ըստ էության այդ համագործակցությունը, երբ կարդում ենք պատմությունը, կարմիր թելով անցնում է, որ այդ համագործակցությունը այդպես էլ չստացվեց։ Ինչ-ինչ կետերում, ինչ-ինչ մտքեր հատվում էին կամ միգուցե համակրում էին որոշ դեպքերում, բայց այդպես էլ չստացվեց եւ դա շատ փորձ ցույց է տալիս, որ շատ խանգարեց այս պետության գործունեությանը։ Խանգարեց, ճիշտ եք ասում, եւ պիտի ասել, դա մեր ներազգային կյանքի ամենացավոտ հարցն է։ Ես ընդհանրապես փորձեցի դրա շրջանցել, որովհետեւ դա ինքը մի ամբողջ հաղորդման հարց է, դա ուզում եք իմանալ։ Հայ-հայկական հարաբերությունների հարցը։ Կոպիտ ասած, այսպեսի նաեւ բանկա, հայ-հայկական բանակցություններ։ Դու մենք ունենք այդ ցիկլը։ Վրացանից այդպես է ձեռք։ Հայ հայկական հայկական երբ բանակցությունների պատվիրակը գալիս է Հայաստան եւ ամիսներ շարունակ բանակցում է Հայաստանի կառավարության հետ, Հայաստանի ապագա կառավարության ձեւի հայը նրանք են հայկական հարաբերություններ, հայ հայկական բանակցություններ։ Արտահայտություն կա։ Իհարկե չստացվեց։ Չստացվեց, որովհետեւ պետք է մի քիչ բանակ պատմական անցյալը։ Չգիտեմ ով է այստեղ ավելի արդար եւ ճիշտ, բայց այն իրավիճակը, որ ստեղծվեց մեծ եղեռնից հետո, արևմտահայության մեծ մասը այսպես ոչնչացումից հետո, բնականաբար ազգային միջավայրում սկսեցին փնտրել մեղավորների, ով է մեղավոր, այդ հարցը միշտ պիտի առաջանա, եւ բնականաբար հայկական միջավայրում երկու կողմերում էլ եղան այդ մեղավորների այսպես փնտրելու գործընթացներ եւ եղան հարցադրումներ այս կամ այն ուժի կամ այս կամ այն մարդու մեղավորության վերաբերյալ, այն որ վստահությունը խախտված էր, սա արդեն դեռ 17 թվականին է երևում։ Դեռ 17 թվականին, երբ արևմտահայերի առաջին համագումարում հստակորեն այսպիսի խնդիրներ են բարձրացվում, ասենք Արամ Մամուկյանի նման գործիչը, որը Վանի ինքնապաշտպանություններ ղեկավարել եւ որպես Վանից էր հանդես գալիս, ասենք չի ընտրվում արևմտահայ ազգային խորհրդի կազմում։ Մեծ խնդիր է եղել։ Եվ սա իր հետ վերաբերում արևմտահայ գործիչների մի մասի միջավայրում, չեմ ասում բոլորի միջավայրում, բայց մի մասի միջավայրում կար անվստահությունը արևելահայի նկատմամբ, կարծեք թե արևելահայությունը եւ արևելահայության այսպես դավաճանական մի տեսակ, հա, ուժը ինչ որտեղ մեղավոր էր համարում, այն ամենի համար ինչ կատարվել էր։ Այսօր գաղտնիք չէ, որ մեղավորներ չկային կամ եթե կային, մեղքի բաժինը շատ ավելի քիչ էր, որպեսզի այդպիսի մոտեցում ձևավորվեր ազգային ազգամիջական ներազգային հարաբերություններում ավելի, այսպես ասենք, բայց այն ժամանակ նոր էր, վերքը թարմ էր շատ։ Եվ այդ շատ թարմ վերքի պայմաններում մեծ բանականությամբ այսպես հուսալ պետք չէ, ավելի շատ ցավներ խոսում, ավելի շատ զայրույթներ խոսում, իսկ ցավի ու զայրույթի պայմաններում նորմալ բանական տրամաբանական որոշումները միշտ չէ որ գտնվում էին։ Ես կարծում եմ այն ժամանակ էլ մեր ժողովրդի երկու հատվածների լիդերները չկարողացան այդ իրենց ձեռքում պահել գոնե այդ վիճակից դուրս գան եւ կարողանան հաստատել բնականոն հարաբերություններ։ Անտրավալ ուրի ժողովուրդ երկու պատվիրակությամբ ներկայացված չէր։ Միայն մենք հայրես ենք, որ երկու պատվիրակություն ունենք։ Ասենք նորմալ ուրի այդ ժողովուրդ կամ նոր ստեղծած պետություն չկար։ Խորհրդաժողովը նկատի ունի այս դեպքում։ Մի հատկանշական օրինակ վերը, որպեսզի պատկերացնեք իրավիճակը, երբ ուրեմն Արմեն Գարոն, Գարեգին Փաստերբաճյանը, որ ինքը արեմտայ ասում է, որ Հայաստանի զորքը պատրաստվում է մտնել Էրզրում, այսպեսի բան կարող է, կամբանակ կարող է շարժվել Էրզրումը գրավելու։ Պողոս Նուվարը ասում է, բայց չէ՞ որ դա անեքսիա է։ Հայկական բանակը պիտի գնա Էրզրումը գրավի, նա համարում է դա անեքսիա, բրնակ զարդում, ասենք պատկերացեք արդեն հարցը։ Ժամանակի հեռավորությունը դա ծիծաղելի է ինչու, բայց այն տարիներին դա շատ լուրջեր են կալվում։ Այդ արևմտահայ, արևելահայ այդ տարաձայնությունը, մեղմ եմ ասում տարաձայնությունը, եթե դուրս ավելի ցավագին բառ չօգտագործելու համար, շատ խիստ ընդգծվում էր, դրսևորում էր ոչ միայն ներքաղաքական, այլև արտաքին քաղաքական ոլորտում։ Արդեն նշեցի, Փարիզի խաղաղության դամիտեսակ անլրջություն էր նաև շուրջը։ Իհարկե, օտարը, օտար դիվանագիտական, քաղաքական, ռազմական շրջանակները, այսինքն այն շրջանակները, ովքեր իրենց ստատուսով եւ իրենց ներուժով իզոլոին եւ կոչված էին, այսպես ասած, աշխարհի վիճակը կարգավորել, աշխարհի հարցերը լուծել, որոշել, իհարկե նրանք լուրջ չեն վերաբերվի, երբ որ տեսնում են միջազգային այդ խոշորագույն ժամանակվա Թատերաբեմում, այդ Փարիզի խաղաղության կոնֆերանսում հայերը ներկայացված են երկու պատվիրակությամբ, միջդեր հնարավոր է, միջդեր մյուս բոլոր ժողովուրդները, մյուս բոլոր նորաստեղծ
պետությունները կամ նախկին պետություն ունեցողները, անկամ քրդերը մեկ պատվիրակություն ունեին եւ միայն մենք հայրս էինք։ Անկամ այդ Սևիլի պայմանագիրը, որ ստորագրվում էր, նորից այդ կռիվ այդ վեճը ընկել էր, որ դե ով պիտի ստորագրի հայրի կողմից, կամ երկուսս պիտի ստորագրեն, կամ այն Պողոսն ու Բարին թույլ չտվեցին ստորագրեն, դե պարզ է, միջազգային փաստաթուղթ է, միջազգային պայմանագրերը թույլ է տրվում ըստ օրենքի, ըստ իրավունքի միջազգային, միայն այն ներկայացուցիչներ, ովքեր պետություն են ներկայացնում։ Եվ ցավալի այն կամ այն աշճաներ նույնիսկ այդ դառնում, որ արևմտահայ քաղաքական շրջանակները, հիմա տեսեք, Հայաստանի առաջին հանրապետությունն ենք հիմա ներկայացնում, գովում, դրվատում, կամ եթե սխալներ, բացթողումներ, բացական կողմեր կան քննադատում ներկայացնում, բայց արևմտահայ քաղաքական շրջանակները, այդպես էլ Հայաստանի հանրապետություն կոչվող այդ պետական միավորը ոչ մի չճանաչեցին, այլև չընդունեցին։ Երևան, ասում են, Երևանի հանրապետություն, որ Արարատ լինելը լավ էր, Երևանի հանրապետություն։ Եվ այդ արևելայ, արևմտահայ այդ թունը բռնում, այդ տարաձայնությունը եւ ցավալի այդ իրավիճակը, նաեւ դրսից էր, նաեւ օտարների կողմից էր ավելի շեփորարվում եւ ցավոք պիտի նշենք, որ 100 տարի անցել է, մինչեւ հիմա էլ այսպես կոչված հայաստանցի եւ սփյուռքահայ, ինչ տարբերություն ունի, արևելահայ եւ արևմտահայ, նույն այդ հոգեբանորեն հաղթարված չի, բարոյապես եւ գաղափարապես դա հաղթարված չի եւ ցավալի այդ յուրաքանչյուրիս մեջ կամ զանգվածաբար կամ ինչու՞ չէ, նաեւ պատկան այդ կառույցներով մարմիններում նույնպես դա արկա է, դեռևս չեն կարողանում այդ ամբողջությամբ դրանից ձերբազատվել ու այդ լիսկաթափվել։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ զրույցի համար, իսկ ես մեր հեռուստատեսողներին հիշեցնեմ, որ այսօր զրուցում էի պատմաբաններ Հովիկ Գրիգորյանի եւ Ավակ Հարությունյանի հետ, մեր զրույցը նվիրված էր Հայաստանի առաջին հանրապետության հռչակման 100-ամյակին։ Կհանդիպենք։